բնակիչներն էինք, 33-րդ թաղամասի օտարված սեփականության սեփականատերերը։ Մեր տարածքը ճանաչվել է հանրային գերակաշառ եւ հասարակության եւ պետության կարիքների համար 4-5 տարի առաջ սկսել է քանդվել։ Պայմանագրեր են կնքվել ձեռք բերողի City Center Development փակ բաժնետիրական ընկերության հետ 3,5 տարում։ Վաղուց արդեն պայմանագրային ժամկետները լրացել են, բայց շենքերը չեն կառուցվել։ Փոսեր են փորվել, փոսերի տեղն էլ աղբով է լցված։ Այսինքն շենքերը չկա։ Մենք այսօր եկել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանին դիմում ենք հղել, որպեսզի տեր կանգնի եւ հարցին լուծում տա։ Քանի որ մենք սեփականատերերս այսօր հայտնվել ենք առանց տանիքի, փողոցում, վարձակալական հիմունքներով ենք ապրում։ Մինչև երբ 3,5 տարին վաղուց լրացել է, ըստ պայմանագրերի մենք արդեն վաղուց պետք է նորակառույց շենքերում ապրեինք, բայց շենքերը չկան։ Եվ վերջապես Հայաստանի Հանրապետության քաղաքապետը լիազոր անձ է հանդես եկել ըստ պայմանագրի եւ ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը։ Սա պետական կարևոր ծրագիր է, որը պետք է իրականացնի ձեռք բերող City Center Development ընկերությունը եւ չի կատարել։ Այսինքն պետք է պարտադրի պետությունը, որպեսզի նա կատարի իր պարտավորությունը։ Եվ մենք վերջապես ունենանք տանիք։ Իսկ ճիշտ է, որ պարոն Մարգարյանը ձեզ մոտեցել է։ Այո, մոտեցավ եւ մենք նամակը հանձնեցինք, որպեսզի ինքը տա նախագահին։ Իսկ ձեզ հետ հանդիպում հավելյալ լինելու է։ Նախագահ Տարոն Մարգարյանը հիմա մեզ հանդիպում նշանակեց, ասեց գնացեք քաղաքապետարան, ես կգամ եւ կզրուցենք։ Այսօր։ Այսօր։ Եվ մենք պատրաստվում ենք գնալ։